Շատ դժվար, դժվար իրավիճակում ենք եւ դուք փորձեցիք որպես smart առաջին հերթին լինել անկեղծ եւ այն ռիսկերը կկարողանանք թե չենք կարողանա առանց ավելորդ ձևականությունների, որ այո կանենք, կհաջողենք, ձեր մեջ նկատվում է այդ ազնվությունը, ինչ իսկապես է շնորհակալ եմ դրան, որտեղ այդ բոլոր հարցերը, ինչ որ ես ձեզ տալիս եմ, իմ մեջից դուրս չի գալիս եւ ես ինքը շատ լավ հասկանալով, որ այդ պայմանագրի ստորագրումը ընդամենը, հա, տեսեք, Հայաստանում այսօր մի հատ բազային սցենար կա, հա, այդ մարդու բազային սցենար, ասում ես մի հատ թուղթ կբերեմ, կստորագրեմ, կվաճառեմ ձեր վրա, ինչ որ մի հատ վիճակ կստանամ, հետո կերևա։ Եթե հետո վատ եղավ, դե դուք եք մեղավոր, մեղավորը լինելու են ռուսները, Ալիևը եւ այլն, եւ այլն, գուցե այն ժամանակ Բայդենը, եթե արդեն ինքը չլինի նախագահ, ասած ինչ որ մի բա հայ հասարակությունը, բայց իր բազային սցենարը դա է, անել ինչ որ բաներ։ Հա, ինչի եմ ես կասկածի տակ դնում, որ մենք մեր այսօրվա մեխանիզմերով, ռեսուրսներով կարողանալու ենք դրա դեմը առնել, որովհետև բավարար չեն։ Եվ մենք չունենք մեր երկրորդ ալտերնատիվ սցենարը, որ ասենք սրա բազային է, որ տանում է ակնհայտ դեպի նոր ողբերգություն, մենք այս սցենարն ենք, որտեղ նա կխափի հայ հասարակությանը, որտեղ հայ հասարակության զգալի հատված ուզում է լինել խափված։ Այդտեղ առանցքայինը դա, եթե հասարակությունը չուզենա լինել խափված, իրան շատ դժվար է լինելու մեկ հոգին կարողանա խափել։ Իսկ հասարակություն ասում է, այս թուղթը լավ է, վատ է, դե մեջը խաղաղություն է, եթե գրած չլինի, միանգամից կռիվ է լինելու, ես կռիվ չեմ ուզում։ Մենք հասել ենք այն վիճակի, որ մեր հասարակության պահանջները քաղաքակրթական չեն, ֆիզիոլոգիական են, շատ վատ բան եմ ասում, մարդիկ ուզում են, որ իրենց չսպանեն, չծեծեն, մենք չպիտի թույլ տայինք դա դառնար, բայց հիմա դա դառել է եւ իդեպ մենք այդ փուլ ունեցել ենք 100 տարի առաջ, 15 թվականին 1900 եւ այլ եւ այլ, միջև մեջքներս սուղեցինք շատ լուրջ գործիչների շնորի, որոնք կարողացան նաեւ հաղթանակ տանել, հաստատ նկատում եմ 18-20 հետո արդեն մեր դարում։ Ինչևէ, Տիկին Մկրտչյան, տեսեք, մենք խոսում ենք եւ ամեն այնուհանդերձ ուզում ենք լուծումներ գտնել։ Ես վստահ եմ, դուք ձևակերպումների մեր ձեր գործընկերների ձևակերպումների հետ սուր կոնֆլիկտ չունեք, եթե չասեմ, որ ամբողջությամբ համաձայն եք։ Բայց ես ունեմ հետևյալ հարցը ձեզ, որպես մի մարդու, որը ոչ միայն իմ կարծիքն եմ ասում, այլև շատ-շատերի, դուք ոչ կոմպրոմիսային եք եւ չեք գնացել ոչ կոմֆորտ աշխատանքի, ոչ անձնական կոնֆորմիզմի, այլ դուք որոշակի շրջաններում ունեք ակնհայտ հեղինակություն։ Հիմա իմ հարցը հետևյալն է. 9-10 ամիս Արցախի շրջափակման կայքում մենք նույն մեխանիզմները, նույն ձևաչափերը, նույն ֆրակցիաները, նույն ոչ ֆրակցիաները, նույն հանրային դեմքերը եւ այլ նրատվամիջոցները մենք չկարողացանք դեմը առնել, չկարողացանք կոնսոլիդացնել հանրությանը, չկարողացանք մոբիլիզացնել նույնիսկ մտածող, մտահոգ հանրությանը։ Իսկ ինչի պիտի հիմա կարողանանք այս թղթի, այս պրոցեսի դեմ, ի՞նչն է փոխվել։ Կարող է ես չեմ նկատում, կարող է փոխվել է, եւ երկրորդ հարցերը ըստ ձեզ ի՞նչ անել, որ պայքարը դառնա ավելի գրագետ եւ ավելի ազնիվ, հա, որտեղ ես կարծում եմ այդ երկու գործոններն են մեզ պակասում։ Պարոն Հովանեսյան, շատ շնորհակալ եմ հրավերի, հարցադրումների, նաեւ ձեր հնչեցրած գնահատականների համար, որոնք ինձ համար իրականում շատ կարևոր են, անձամբ ինձ համար եւ պարտավորեցնող։ Միայն պիտի խնդրեմ ինձ թույլ տաք 1-2 րոպե, մինչեւ ձեր հարցին անդրադառնալը, նաեւ խոսել են ներքաղաքական իրականությունից, որը 2000-ով սկսել ենք 2024-ը, առաջին քաղաքական պատվերից չխոսել, կարծում եմ, չի կարելի, որովհետև հենց դա է նաև նկարագրում այն սարսափը, որի մեջ մենք բոլորս ապրում ենք, ու միգուցե հենց դա է խնդիրը, որ մենք լուծումներ էլ չենք կարողանում գտնել։ Ընդհանրապես մի քանի օրեր, ինչ 2024-ը սկսվել էր, բայց այդ որ մի դատավորն է, որ իմ ասածը պետք է չանի, կալանքը ուզեք չուզեք պետք է տակ սցենարը, հերթական անգամ կիրառվեց Արմեն Աշոտյանի հանրապետական կուսակցության փոխնախագահի նկատմամբ, ելի 3 ամսով երկարացնելով նրա ապօրինի ազատազրկումը, շուրջ 8 ժամ տևած դատական նիստ ուղիղ եթերով,
Այդ 8 ժամվա ընթացքում ինչ ասես չեղավ։ Էլ դուժողը եկավ, ասեց, ես չեմ ճանաչում Արմեն Աշոտյանին։ Էլ դուժողը ասեց, ես Արմեն Աշոտյանի աշխատած տարեթվերին անգամ չեմ աշխատել այդ հիմնարկում։ Էլ պարզ դարձավ, որ վերադաս դատական ատյանները չեն կարողացել գտնել ծանր հանցագործության, ոչ թե կատարման ապացույցներ, այլ անգամ հիմնավոր կասկածի բազան չեն կարողացել հաղթահարել, բայց մեկը այն հանձնարարականը, որը կար, այդ դատավորը ստանձնել է ամբողջ ծավալով, և անգամ այն դեպքերում, երբ որ դատախազների լռությունը կար, երբ որ դատախազների հնարավոր հակազդեցությունը ակտիվ չկար, ինչի պատճառը, որտեղ շատ լավ գիտեմ, որ իրենք հանձնարել են, իրենց գործը կուլիսներից այն կողմ արել են, էլ ձև տալ, որ դատախազությունը եկել է տեղ իրավական դիրքորոշում պաշտպանելու, անգամ դրա ցանկությունը չկար, որտեղ դատախազությունը հանձնարարություն տվող է, այլևս դատավորներին էս երկրում։ Չեմ կարող նաև չնշել, որ այս առիթը չօգտագործել և չշնորհավորել Արմեն Աշոտյանի գործը կարած, ավելի ճիշտ այդ հանձնարարությունը ստացած քննիչին, մի սովորական քննիչ, որը ընդհանրապես Արմեն Աշոտյանի կալանքի հրամանը բարեհաջող կատարելուց հետո դարձավ մարզային քնչական վարչության ղեկավար, այն էլ ոչ թե մեկ մարզի, այլ միանգամից երկու մարզի, զարմանում ինչի միանգամից Հայաստանի բոլոր մարզերը չվստահվեց այդ քննիչին, այդքան լավ աշխատանք կատարելու համար, բայց թույլ տվեք ես նախ այս հատվածը ավարտելով ասեմ, որ ինչքան այդպիսի գործողությունների արդյունքում, այդքան ստրկամիտ լինելու արդյունքում թռիչքը վերև ավելի հեշտ է ստացվում, այդքան անկ ում վար լինելու է շատ ավելի ցավոտ եւ անմոռանալի, կարծում սա կյանքի օրենքն է եւ ոչ թե իմ կողմից արված ինչ-որ եզրակացություն։ Պարոն Հովանեսյան, ես անդադար մտածում եմ, թե ինչի մեզ մոտ չի ստացվում։ Անկեղծ 18 թվականի առաջին օրից եմ մտածում, ուզում հասկանամ, արդյոք սա քաղաքականության արդյունք է, մենք չգիտենք ինչպես զբաղվել քաղաքականությամբ, ինչ է կատարվում մեր շուրջը։ Ես հասկացել եմ, որ սա ամենևին ինչ-որ նոր կամ հին քաղաքական գործիչների, մեկի մոտ շատ փորձ կուտակված լինելու, մյուսի մոտ ինչ-որ նորարարական տեխնոլոգիաներ կիրառելու արդյունք չի։ Մենք շատ երկար ժամանակ հրաժարվում էինք հասկանալ, որ սա քաղաքականություն չէ եւ քաղաքականության մասին չէ, մեզ հետ պայքարում են լրիվ ուրիշ մեթոդներով, մեր դեմ կռվում են ուրիշ մեթոդներով, մեզ ասում են, ինչ անում ենք, լավ ենք անում, ոչինչ, որ մեկ տարվա ընթացքում բանտում 3 մարդ կարող է նախնական կալանքի վիճակում առանց դատավճռի մահանա, մենք էլի շարունակում ենք ասել, դե պիտի երևի միջազգային հանրության հետ, միջազգային կազմակերպությունների հետ խոսանք, գնանք դեսպանություններ ու դեսպանատներ, որ դեսպանություններ գնանք, որ դեսպանատներ գնանք, որոնք 20 տարի առաջ, 15 տարի առաջ, 10 տարի առաջ ցույցերի ժամանակ չեմ մասնավորեցնում ով եւ ում ինչի համար, էլի ցույցերի ժամանակ բռնված մարդուն գնում էին տեսակցության, գնում էին իր դատական նիստերին նստում էին, Եվրամիության ներկայացի շուրթերով հայտարարում էին, որ հիմա չէ, հեսա մի երկու օրից բաց կթողեն եւ այլն, բա հիմա այդ մարդիկ չեն գալիս։ Նույն ցույցերն են, հələ չէ բովանդակության մասին չեմ խոսում, թե տարբերությունը պետության վիճակի հետ կապված ինչ օրհասական է։ Հիմա 15 տարի առաջ այդ դատական նիստերին միջամտող դեսպանների ու այսօրվա դեսպանների լռության մեջ արդյոք մենք չպիտի ճշմարտություն փնտրենք, արդյոք մենք չպիտի իրականություն փնտրենք։ Այն ժամանակ ազգային ժողովում ցանկացած միջադեպ կամ երկու քաղաքական գործիչների անհատների են, նույնիսկ ուսակցական մակարդակով չէ, անհատների միջև ինչ-որ խնդիր էր լինում կամ քննարկում էր լինում, միանգամից դեսպանություններից առանձին հայտարություն էր գալիս այդ միջադեպի այդ իրականության հետ կապված։ Հիմա եթե դա չկա, մենք արդյոք սրանից չպիտի հետևություններ անենք։ Արդյոք մեզ համար տեսանելի չէ, որ զուգահեռաբար էս ամեն ինչին տարվում է միակ քաղաքականությունը, հայկական ինքնության վերացումը, այսինքն մարդիկ այլևս պիտի շատ կարճ ժամանակահատված հետո ոչինչ չհասկանան ասելով հայկական Արարատ, ոչինչ չպիտի հասկանան ասելով հայկական Արցախ, ոչինչ չպիտի հասկանան ասելով հայկական Լեռնաշխարհ, ոչինչ չպիտի հասկանան ասելով հայոց ցեղասպանություն եւ այսպես շարունակ, ոչինչ չպիտի հասկանան ասելով հայ առաքելական եկեղեցի, քրիստոնյա հայ եւ այլն։ Այսքան այս գլոբալ խնդիրների մեջ մեզ նաև տեղական եւ անհատական մակարդակով այս ճնշումները, այս բռնաճնշումները ունեն այդ նույն զուգորդված իրականությունը։
Պարոն Հովանեսյան, մեզ նաև շատ հաճախ հասարակության ինչ-որ մեղադրելու գայթակղություն է գալիս, ես ինքս էլ գայթակղություն եմ ունենում, բայց շատ լավ հասկանում եմ, որ այն ինչ խրախուսվում է վերևից, դա էլ գոնե հասարակությունը իր արտաքին շերտով դա էլ ցուցադրում է։ Ինչու մենք պիտի անտեսենք այն փաստը, որ մենք տեսել ենք դրսևորումներ ու շատ ենք տեսնում դրսևորումներ, երբ հասարակությունը արդարացի ձևավորված անհանդուրժողականությամբ ընդունում է դավաճան Նիկոլին և իր խմբակի հանցավոր խմբակի ներկայացիչներին, բայց նաև անտեսել են փաստը, որ ինքը այս պահի դրությամբ ունի մենաշնոր ուժ կիրառելու, բռնաճնշումներ իրականացնելու, մարդկանց վախեցնելու և դրանք բացառել որպես գործոններ, ես ևս չեմ ուզում։ Իհարկե մարդիկ կան, որ դրանք որպես արդարացում են օգտագործում, բայց դրանք բացառել ևս ես չեմ ցանկանում։ Եթե Նիկոլին հրահանգվի Ալիևի թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից միջանցք, ճանապարհ, երթուղի, կամուրջի, ինչ ուզում եք անունը դրեք, այդ օբյեկտը անցնի Հայաստանի Երևանի կենտրոնով թիվ 1 կառավարական շենքի մեջտեղով կամ միջանցքներով, դա լինելու է։ Ու ինձ թվում է, մենք պիտի հասկանանք, որ ոչ թե այդ մարդկանց, այդ մեր ճշնամիների ցանկությունն է, այլ խնդիրը այդ ցանկությունները բավարարողի մեջ է մեր դեպքում։ Ու միգուցե հիմա էլի անդադար նույն բանը կկրկնեմ, որ այո, հարցը Նիկոլի մեջ է, Նիկոլը պիտի գնա, բայց ես նաև ավելի անկեղծ լինելու համար, պարոն Հովանեսյան, պիտի ասեմ, որ խնդիրը նաև մինչև այդ քայլը հասնելն է։ Ես հասկացել եմ, որ մինչև Նիկոլին այս երկրի իրականությունից, այս երկրի քաղաքականությունից վերացնել և իր դավաճանությունների համար պատասխանատվության ենթարկելը կա շատ մի կարևոր քայլ։ Մեր դաշտում, մարդկանց դաշտում, ովքեր դիտակցել են ու պայքարում են, կամ եսպես ձևավորված շերտ, մարդիկ, ովքեր ձևացնում են, որ ինչ-որ բան են անում, մարդիկ, ովքեր ձևացնում են, որ պայքարում են։ Հիմա ես շատ կոնկրետ օրինակ կարող եմ անգամ բերել, որովհետև կարծում ժամանակը շատ վաղուց մեր վերջացել է, ու այլ ժամանակ չունենք ինչ-որ մարդկանց լավամարդ լինելու կամ որևիցե բաներ չհիշատակելու համար։ Հիմա որ հանրային գործունեությամբ իրականացնող մարդիկ իրենց համար կոնկրետ հանրային որոշակի լսարան ձևավորած կամ այդ ձևավորման ուղված քայլեր իրականացնող մարդիկ անում են հետևյալ արտահայտությունները. Հայաստանը չօգնեց Արցախին, Հայաստանը մենակ թողեց Արցախին, Հայաստանը չի պայքարում ինքնիշխանության համար, այսպիսի մեկնաբանություններ, այս կիսաճշմարտություններ ասողները արդյոք ազնիվ են, արդյոք ջուր չեն լցնում Նիկոլ Փաշինյանի ջրաղացին, Հայաստանը չի մենակ թողել Արցախին, Նիկոլն է մենակ թողել Արցախին, Հայաստանը չի, որ վերացնում է երկու հայկական պետություն, պետականություն, պատմություն, այլ Նիկոլն է, որ վերացնում է, Հայաստանը չի, որ դավաճանել է, Նիկոլն է, որ դավաճանել է։ Մենք ինչի ենք փորձում Հայաստան, թաքնվելով Հայաստան, հանրություն, հասարակություն, ընդհանուր մեղավորություն տերմինների տակ, ընդամենը Նիկոլին չխփելու համար։ Չեք խիզախում ասել Նիկոլին էս ամեն ինչը, ուրեմն եղեք գոնե ազնիվ մի կողմ քաշվելու, կամ գոնե եղեք ազնիվ ասելու, որ այդ խիզախումը չունեք, կամ խոսել այդ անձնավորությանը, միգուցե սրանք շատ պրիմիտիվ փոքրիկ բաներ են, բայց սա ձևավորում է նաև ընկալում և հանրային գիտակցություն։ Նիկոլին դիմել կամ իր հետ խոսույթը վարել վարչապետ դիմելաձևով, ինչի մասին ասա, այսինքն մենք ուզում ենք մեր հանրությանը վստահեցնել, որտեղ մեր երկրում մի քանի մի տասնյակից ավել վարչապետեր ենք ունեցել, ինքն էլ հերթականն է, այսինքն նրանցից մեկը եղել է լավը, մեկը եղել է վատը, մեկը մի քիչ տենց տանելի, մյուսը մի քիչ ավելի անտանելի, հա տենց մարդիկ են եղել, ինքն էլ է այդ մարդկանց շարքին դասվում, չէ։ Բայց մենք եթե այդ մարդուն առանձնացնում ենք հասարակությունից, եթե առանձնացնում ենք հայկական պետությունից, ապա ինչու մենք նրան չենք առանձնացնում մեր խոսույթից։ Այս մարդկության, այս մարդկային շերտը, որ ձևավորվել է այս դիմացի հատվածում, Նիկոլի դիմաց կանգնած հատվածում, ես կարծում հենց իրանք են խանգարում, շատ դեպքերում մեր ձեռքերը բռնում, մեզ կաղապարում, որպեսզի մենք այդ պայքարը կարողանանք մինչև վերջ տանել։ Ես չգիտեմ մի ղեկավարություն, ավելի ճիշտ պատմությունը չի ճանաչում հավերժ իշխանազավթների, ինչ-որ հավերժ ղեկավարների, իհարկե ես ամեն ինչը մի օր ավարտվելու, այդ բռնաճնշումներն էլ ավարտվելու, բայց այդ մի օր ավարտվելու երբ գալը, այդ մի օր ավարտվելու ավարտման բովանդակությունը և այդ ավարտի հետևանքները ամբողջությամբ մեզ վրա են որպես պատասխանատվություն։ Մի պահ ընդհատեմ, որովհետև ձեր խոսքի վերջի բարբերությունը հենց այն էր, ինչին ես փորձում եմ, գործնական, ինչ անենք, մենք բոլորս ընդունում ենք, որ մեր ռեսուրսները բավարար չեն, բայց մյուս կողմից մենք ունենք բավական զգալի ռեսուրսներ, ինչ անել։ Հիմա տեսեք, Տիկին Մրճյան, շատ լավ է, որ դուք սկսեցիք խոսել
աշխատանի դեպքից եւ բռնաճնշումներից։ Ես երկար մտածել եմ այդ թեմայով, տեսեք, մեր իրականությունը Հայաստանի ինքը շատ այլանդակ, ինքը շատ այլասերված իրականությունը բլորտում է, որտեղ թուրքական գործոնը զրո է, թուրքը ոչ մի բան չի արել, մենք ենք արել։ Սա հայկական ձեռակերտ, հայի ստեղծած իրականությունը։ Եվ միչեմ մենք սրա մասին պարզ չխոսենք, որ ոչ Ալիևը, ոչ իր զորքը չեն մեղավոր, որ մենք ունենք կոնֆորմիստներ, հլու հնազանդ զանգվածներ, որ մենք ունենք նկարի տակ հայտնի աշխատող, ես չգիտեմ, եւ այլ մարդիկ, որոնք մի հատ պաշտոնի, մի հատ պայմանագրի հնարավորության դեպքում մոռանում են նախորդ օրը, մենք ունենք տենց։ Մի օրինակ էլ ասեմ, հետո բայց սա չէ հիմնական միտքս։ Այդ Արցախի պահով շատ ցավոտ թեմա ինձ համար, ես էլ եմ այդ բանը լսում, Հայաստանը չոքենց իրականում տենց չի, իրականում Հայաստանում եւ Սփյուռքում եղել են մարդիկ, շրջանակներ, քաղաքական ուժեր, հանրային դեմքեր, արել են ամեն ինչ։ Հայաստանում, Սփյուռքում եւ այլ այլն խավեր, որոնք ընդհանրապես ոչինչ չեն արել, եւ ես ցավով եմ ասում, ես ուղղակի տեղյակ եմ առաջին աղբյուրից, ես ինքս եմ ներգրաված եղել, որ պատկերացնենք ինչքան հայեր, որոնք ունեն հանրային լսարան, տարբեր ոլորտների ազդեցիկ, հայտնի դեմքեր, ինչքան հայեր են խուսափել որևէ բան անելուց, եւ ամեն մեկը մեջ բերել է մի հատ մերկանտիլ, բայց ես պայմանագիր ունեմ, չգիտեմ, սա դեմ կլինի, նա դեմ կլինի, ինչքան տասնյակներով անուններ մեր մեծանուն հայրից փախել են Արցախի հարցով որևէ բան անելուց, բայց դա հետո։ Հիմա, բայց ես չեմ ուզում, որ մենք ասենք ամեն ինչ վերջացած է, մանավանդ որ ես դա չեմ մտածում, եւ շարունակելով ձեր խոսքը, այնուհանդերձ մենք ունենք ռեսուրս, եւ մեր հասարակության մի գալի հատված պատրաստ է պետություն պահելու։ Մեր հասարակության մի գալի հատված պատրաստ է չընդունել Արցախի հարցը փակվածը, եւ այդ հատվածը օբյեկտիվ է, որովհետեւ դա իրոք այդպես է։ Հիմա այս պոզիտիվ դաշտում, հիմա ո՞րն է ռեսուրսը։ Այս երեք ռեսուրս այս պահին տեսնում են, դա եկեղեցին է եւ պատական ակումա ռեսուրս տեսնում անհատներ, հարյուրավոր, շատ արքին պատրաստված կան պարլամենտում, պարլամենտից դուրս, տարբեր միջավայր, եւ բանտերը, հասկանեք, մենք մի հատ նոր ինստիտուտ ենք ձեռք բերել, բանտերում մեր ընկերներ, շատ լուրջ ռեսուրս է, հետեւաբար պետք է դրան նայել որպես աշխատանք եւ տեսանկյունը երեք նոր ինստիտուտա ձևավորվել, որը ճգնաժամային ինստիտուտա, լավ չի, շատ վատ է, որ դա տենց է, շատ վատ է, որ 21-րդ դարում մեր պետություն ունենալուց այսքան ճանապարհ անցնելուց հետո պայքարի եւ պետականության ինստիտուտները մնացել են եկեղեցին, անհատները, բանտերը, ընդրում Երևանի եւ Բաքվի, եւ Երևանում կան։ Հիմա մենք իսկապես մենք խոսում ենք բանտերի, Բաքվի բանտերում մարդկանց մասին եւ Ալիևի անօրինականությունների, բայց ինձ ոչինչով չի տարբերվում պայմանական ասած Վագիվ Խաչատրյանի դատավորությունը Արմեն Աշոտյանի դատավորությունից։ Հիմա եւ Ալիևը այն Բաքվի, ես չեմ կարող հիմնավորել փաստացի, բայց Բաքվի բանտերում հայրը պահվելու էր այնքան, ինչքան քանի դեռ Երևանի բանտերի հարցը չի լուծվել։ Մենք չունենք բարոյական այդ ռեսուրսը նրանցից պահանջել այդ իրավունքը, քանի մենք չենք լուծել։ Այնուհանդերձ, ես այն նայում եմ, բայց նայեմ որպես դեմը սա է, այլանդակ վիճակը, բայց սա որպես ինստիտուտ պետք է նայել, այդ մարդկանց բանտերում պետք է ուղղակի ներգրավել համատեղ աշխատանքի, մտածել ոնց ենք անում, իսկապես, որովհետև հասարակության մի զգալի հատված կա, որը ուզում է պայքարել։ Հիմա մենք այդ մարդկանց պետք է տալ կազմակերպչական կառուցվածքային աշխատանքի հնարավորություն։ Եթե մենք դռները չենք բացում, այդ մարդիկ մնում են իրենց տանը։ Եվ էլի ես փորձում եմ, էլի միևնույն է, դատավորը, թիվ 1 դատավորը լինելու է Հայաստանի քաղաքացին։ Եվ քաղաքական պայքարի հասցեատերը քաղաքացին է ինքնավորոշելու փողոցում աշխատարան։ Բայց ես ուզում եմ ձեր ենթատեքստերով, նուրբ ենթատեքստերով դիտողության ավելի պարզ ասել, քան որ կաշկանդված չեմ։ Երբ որ քաղաքացին անկախ իր կրթական ցենզի սոցիալական գալիս է տուն եւ հերոստացույցով նայում է, որ ընդդիմադիր խմբակցության պատգամավորը, պարոն վարչապետ, պարոն նախարար դիմումը հանգիստ աշխատում են իրար հետ, այս մասը նորմալության իլյուզիա է։ Կարող է
Copit asas măcarcean anan, e va stăm stas de neschal, me zasumem vata, vata, carul la va oameni. Carul așa ca tanca ina mătnolor. E să asumem, gite, voi știți ce o mekin ca pe neluca, ce bă, sa obiectivi de a camțuna. Aruțuna asuma, pai carul meng, e spatra asta, gite, inci ca mart asum, asec, vons pai careng. Gite, măcarcean, inci na pec pohel, inci mecanismele atâne, vor pai careng. Ci stați un pai, vor te vezi elem, că im mătava hoțune, ne-am înțeles, ta s-a mis araci. Բավարար չեր մեր մեխանիզմները պայքարելու, մենք ունեինք հնարավորություն Երևանում բան փոխելով Արցախում փրկելու ճակ։ Ինչն է պետք անել։ Դուք ունեք այդ հարցի բացատրություն։ Գուցե տեսանկյունները պետք փոխել։ Պանոմ, այսօր միգուցե ես անհիմն լավատեսեմ, բայց ես կարծում եմ, որ մենք ռեսուրսի այլևս խնդիր չունենք, որովհետև հայ հասարակության զգալի հատվածի իրականության գիտակցումը ես նաև որպես ձեռքբերում եմ անկալում։ Մենք անդադար ասում ենք, որ 18 թվականից չեն գտել այդ հարցի պատասխանը, թե ինչ անել, բայց ասել, որ մենք աշխատանք էլ չենք արել, իրականություն չէ։ Այն, որ մեր հասարակությունը հիմա շատ լավ հասկանում է, որ դավաճան իշխանություն ունի, մեր մոտ դա արդեն ստվար զանգվածի մոտ ամրացած և կարծրացած իրականություն է, իրանք այլևս դա չեն քննարկում։ Ինձ և Տիկին Վարդանին տեսնելուց չեն ասում, բայց դավաճան է, որ այդ դիսկուրսը մենք կարողացել ենք ապացուցողական բազայով փակել։ Այլ բան է, ինչպես դուք նշեցիք, այո, այդ իլյուզիա, ստեղ մենք ունենք մեր շրջանակներում մարդիկ, ովքեր շարունակում են ստեղծել այդ իմիտացիան։ Հիմա մենք ինչ ենք անում այդ ձևականությունը, ես ուզում եմ հասկանալ։ Արդյոք մենք ունենք այդ ժամանակը, մենք ունենք այդ շռայլությունը։ Ես կարծում եմ, որ չունենք, և Նիկոլի դեմ պայքարում այդ դժվարությունների մեջ մեզ համար դժվարություն է ստեղծում նաև այդ միջանկյալ առաջացած շերտը, օղակը, մարդիկ, ովքեր ընդհանուր կարծես թե այդ հա իրենց համար էլ ամեն ինչ լավ չի, որ փոխվի ավելի լավ կլինի, բայց դե քանի չի փոխվում, ստեղ էլ հարմարվել հնարավոր է։ Այս հարմարվել հնարավոր է ասողները պիտի մեր ընդդիմության շրջանակներից ամբողջությամբ դուրս մնան։ Այո, ազգային ժողովում չկա նորմալ աշխատանք և չի կարող լինել նորմալ աշխատանք, որովհետև այդ ազգային ժողովի նախագահի աթոռին ներողություն, բայց վերընկած անձնավորությունը ասում է, որ իմ համար Հայաստանի քաղաքացիները, ովքեր Բաքվում գերի են, մեռած են։ Մեկ այլ ինչ-որ ուսապարկ ընդեղ դատարկ մեկը ասում է՝ ի պատասխան իմ ՄԻՊ-ի կողմից ելույթի հրապարակումներ իրականացնելուն, որտեղ նշված է, թե ինչպես են հայերին մասնատուն, քառատուն Բաքվում, ասում են, ի՞նչ եք ստեր դուրս տալիս, իրանց ընդեղ լավ էլ նայում են։ Հիմա այս մարդկանց հետ ի՞նչ մենք պետք է աշխատենք, էլի։ Այդ ի՞նչ աշխատանքի իլյուզիա է, որ մեզ հանգիստ չի տալիս։ Ու խոսքը միայն ազգային ժողովի մասին չի, ուղղակի ազգային ժողովը որպես շատ ավելի տեսանելի հարթակ է պետք դիտարկել, և այո, մեր քաղաքացիների այն մարդկանց արդարացիորեն հնչեցրած հարցերին, թե ի՞նչ եք դուք դրանց հետ նստած, պիտի այդ հարցը մենք կարողանանք բացառել, ուրեմն մենք դա էլ անգամ չենք կարողանում բացառել։ Եվ սա ամենևին էլ ինչ-որ մարդկանց գովելու, մնացածին փնովելու խնդիր չի, պիտի գիտակցել իրականություն։ Եթե մենք նույնիսկ միգուցե վատ բան եմ ասում, բայց մնալու ենք քչով այդ պայքարում, եկեք ուրեմն հստակ այս շրջանակը հասկանանք, թե այդ քիչ մարդիկ ովքեր են։ Մեր մեջ հիմա կան մարդիկ, ովքեր այդքան էլ կողմնորոշված չեն մինչև վերջ որտեղ են։ Ձեր ասածին միգուցե Նիկոլի կողմից կլինի հերթական աշխատանքային պայմանագրի հրավերը, այդ աշխատանքային պայմանագիրը կընդունվի, ու մենք այսպես էլի շիվարած պիտի նստենք, ասենք, վայ փաստորեն այս մարդը 5 տարի անդիմադիր էր խաղում, բայց Նիկոլը հերթական ինչ-որ անգամ աշխատանքային հրավեր արեց, այդ աշխատանքային հրավերը ընդունվեց։ Եթե մենք մեր մեջ մինչև հիմա սա չենք կարողացել բացառել, մենք ինչպես ենք մեր ռեսուրսների անբավարարությունից խոսում։ Ես կարծում եմ, մենք մեր ռեսուրսները օգտագործել չգիտենք, շատ հաճախ այդ հարթակները սպառում ենք մարդկանց վրա, ովքեր եկել են ձևականություններ անելու, ովքեր կիսաճշմարտություններով պահում են իրենց կիսագոյությունը քաղաքական դաշտում, լուծելու սեփական, անձնական և միգուցե նաև քաղաքական խնդիրները։ Եթե մենք համառություն, ազնվություն չունենք, հիմա այո, այս ոչ ստանդարտ իրավիճակում, միգուցե 17 թվականի, 16, 2008, չգիտեմ, 2004 թվականների պարլամենտները կարող էին այդ շռայլությունն իրենց թույլ տալու, միտեղ ընդդիմություն, իշխանություն, տարալուծումը կամ չեմ միջազգային հարթակներում ընկալելի դառնալու համար այլ վարկագից դրսևորելը։ Հիմա այդ վարկագից դրսևորելն ուղղակի անընդունելի է, որտեղ բերում է ուղիղ պետության քանդմանը։ Այսինքն Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ մեկ հիմնական պետության բնորոշ հատկանիշ էլ չի մնացել, որ Նիկոլի կողմից չի ոտնահարվել։
Պետությունը, որը տարածք չունի, բնորոշված եւ կոնկրետացված ըստ Նիկոլի, պետությունը, որտեղ երկրի քաղաքացիների իրավունքները Նիկոլի կներեք, բայց խմած եւ գժված վիճակից կախված ենթարկվում է փոփոխությունների, պետությունը, որը ոչ մի սոցիալական երաշխիք չի տալիս իր քաղաքացիներին, վերջում էր վերջնական տարբերակներ կանգնեցին, ասացին, դե այդ կապույտ անձնագիրը, որ ունեք, մի օրում կարող է փախստականի թուղթ դառնա, ի՞նչ կապույտ անձնագիր։